Kapet Onnahar Pon Kakapet Metsargo Sireli Oinak Tsarayog Hargarjan Doctor Oyumjan Kamen Ger Doctor Ete Duk Inz Enger Marspet Ek Asu Marzi Anunits Khunarvum Em Zer Arach Zer մեծ սրտի համար, ձեր ոգու բարձության համար, որ նվիրումով անշահախնդիր ծառայում եք մեր ժողովրդին, մեր մատաղ սերնդին, ստեղծում եք հնարավորություններ, որպեսզի երեխաները հմտանան, ուսում ստանան, արվեստների և արհեստների հմուտ մասնագետներ դառնան, որ կարողանան կերտեն իրենց ապագան, մնան մեր հայրենիքում և ծաղկացնեն մեր հայրենիքը, չլքեն երկիրը և չգնան օտարափեր, դա է ամենակարևորը, այն անունը, որը դուք թողնում եք, հավերժ կմնա մեր բոլորի սրտերում, բոլորի համար պիտի օրինակ ծառայի, թե ինչպես մի մարդ, հայրենասեր մարդ, աշտելով իր ծնողներին, քույրերին և ծառայելով իր հայրենիքին, իր կյանքի կուտակածը ներդնում է գալիք սերունդների կայացման, կրթման և դաստիարակման գործում։ Խոսելու շատ բան ունեմ, բայց կարծում եմ բառերը չեն կարող արտահայտել այն ամբողջ զգացմունքները, որ ունենք ձեր նկատմամբ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն և խոնարհում ձեր կատարածի և կատարելիքի առջև։